Բարև ձեզ, սիրելի հայրենակիցներ։ Ժողովուրդ ջան, քիչ առաջ աչքովս ընկավ, որ լրատվականներից մի քանիսում հերթական բարբաջանքն է դուրս տվել ՔՊԱ-ական իշխանության ներկայացուցիչ Ոմն Արսեն Թորոսյան անունով, ազգանունով երևույթը, անդրադառնալով Ծառուկյանի հայտարարությանը կապված թոշակների բարձրացման հետ։ Չանդրադառնալով եւ չխորանալով դետալների մեջ, ուզում եմ հիշեցնել սույն երևույթին, որ ինքը հանդիսանում է ստի, կեղծիքի, Հայաստանի Հանրապետության եւ Արցախի Հանրապետության գլխին տարբեր արհավիրքներ բերած խմբակի ներկայացուցիչ։ Ուզում եմ հիշեցնել սույն երևույթին, որ թոշակները մի քանի ամիս առաջ բարձրացնելու դեմ իրենք էին ելույթ ունենում, թե ինչին է պետք 10,000 դրամ թոշակառուների թոշակը բարձրացնել, ինչ են անելու 10,000 դրամ։ Իսկ ժամանակին հենց այս նույն մարդիկ 10,000 դրամի համար ինչ սուտ ու կեղծիք ասես տարածում էին։ Ուզում եմ հիշեցնել սույն երևույթին, որ 2 օր առաջ ինքն էր Արցախի Հանրապետության եկեղեցիների քանդումը գովաբանում եւ ասում, որ դա Ադրբեջանի իրավասության ներքո է։ Այս թուրքի պահած իշխանության ուզում եմ հիշեցնել, որ ձայներդ կտրեք եւ շուտով ժողովուրդը ձեր այս ամեն մի խայտառակ արտահայտությունների ու հայ ազգի հանդեպ այս ստորությունների պատասխանը տալու է։ Իսկ կապված թոշակների բարձրացման հետ, եւս մեկ անգամ, ժողովուրդ ջան, փաստենք, որ նախընտրական պրոցես է սկսվել։